Ֆրանսիացի փիլիսոփը Նոստրադամուսը ասել է. 17 տարի վերջում լույս աշխարհ կգա մի երեխա, որը կփորձի հետագայում գրավել երկիր մոլորակը։ Նա ճիշտ էր, այդ երեխան եկավ լույս աշխարհ 1889 թվականի ապրիլի 20-ին, և ծնողները նրան կոչեցին Ադոլֆ Հիտլեր։ Ողջույն, երևի չկա այնպիսի մի մարդ, որ երբևիցե լսած չլինի Ադոլֆ Հիտլերի անունը։ Շատերին տանջում է այն հարցը. արդյոք մահացել է Հիտլերը, թե ոչ, այսօր ես կպատմեմ նրա մահից հետո կատարվածի և արկածների մասին։ Պաշտոնական վարկածը հետևյալն է. Ֆյուրերը և նրա կին Եվա Բրաունը ինքնասպան են եղել 1945 թվականի ապրիլի 30-ին, ժամը 15:30-ին, Բեռլինում, կայսերական գրասենյակի բակում կառուցված ստորգետնյա կացարանում։ Սա հաստատել են Հիտլերի մերձավոր շրջապատի մարդիկ, ինչպես նաև դիակների ինքնությունը որոշող մասնագետները։ Պարզվում է, որ չկա մեկը, որ անձամբ տեսած լինի, թե ինչպես է Հիտլերը կծել թույնով սրվակը և կրակել իր գլխին։ Շատ հնարավոր է, որ այս պատմությունը հորինել է Ֆյուրերի շրջապատը հետքերը թաքցնելու համար։ Վկաներից մեկը, նացիստական սպահ Հայնս Լինգեն, պնդում էր, որ Հիտլերը կրակել է իր ձախքոնքին Վալտեր Ատրճանակով, որից ծրիվ է եկել նրա գանգի կեսը։ Իսկ մեկ այլ սպա Օտո Հյուշեն, որը դուրս է տարել Ֆյուրերի մարմինը, ասել է, թե Ադոլֆը կրակել է իր աչքոնքին, իսկ դեմքը բոլորովին չի վնասվել։ Հետաքրքրին այն է, որ 10 տարի անց Հյուշեն փոխել է իր ցուցմունքները, ասելով, թե Հիտլերը ձախքոնքին է կրակել։ Սկզբում նա ցուցմունք է տվել, որ երբ սենյակ է մտել դիակները բազմոցի վրա եղել, սակայն 10 տարի անց հայտարարել է, թե դրանք բազմոցի տարբեր ծայրերում են եղել։ Ասում են, որ Հիտլերը իր մահվան պաշտոնական ամսաթվից հետո դեռ 20 տարի էլ Եվայի հետ ապրել է Արգենտինա, միանգամայն առողջ ու երջանիկ։ Սակայն 1945 թվականի մարտ-ապրիլ ամիսներին Հիտլերի մասին ասում էին, թե նա շատ հիվանդ է, կիսակույր, ֆիզիկապես տանջահար։ Սա էլ է իրականություն, չէ՞ որ Հիտլերը մի քանի նմանակ ուներ, ուստի վերջին ամիսներին մարդկանց առջև նմանակներն են ելույթ ունենում, և շատ հավանական է, որ այս նմանակն է մինչև վերջ մնացել բունկերում և ընդունել ցիանական կալիումը։ Սակայն կա նաև այլ վարկած. Հիտլերը բոլորովին էլ ինքնասպան չի եղել, այլ Եվայի հետ գրաված Բեռլինից փախել է Հարավային Ամերիկա և մահացել այնտեղ 1964 թվականին 75 տարեկան հասակում։ Հիդեպ այս վարկածի օգտին խոսում է բավականին վկայություններ ու փաստեր։ Նրան տեսնողները ասում էին, որ Ադոլֆը բավականին առողջ տեսք ունի, թեև մի փոքր դժվարությամբ էր քայլում, հենվելով ձեռնափայտին։ Երևի 1944 թվականի նրա վրա կատարված մահափորձից ստացված կանտուզիայի հետևանքն էր։ Գալով Արգենտինա, Հիտլերը երկար ժամանակով ապրել է իր խոր նամուսիների հյուրանոցում, եղել է խոշոր գործարար Խորխե Անտոնիոյի շքեղամարանոցում, այցելել է նաև լեռնային հանգստավայրեր։ Արգենտինան Ադոլֆին ու Եվային շատ է դուր գալիս, և նրանք այնտեղ մի քանի տարի ապրել են։ Եվա Բրաունը Հիտլերից փոքր էր 23 տարով, հավանական է, որ Արգենտինայում նրանք երեխա են ունեցել։ Հարկ է նշել նաև, որ Հիտլերը և նրա զինակիցները Արգենտինային տեղափոխել հսկայական ֆինանսական միջոցներով, խոսվում է 4 կիլոգրամ ադամանդի և մի քանի տոննա ոսկու և պլատինիումի մասին։ Այս փաստաթուղթը գտել են հյուրանոցներից մեկում, որտեղ ըստ վարկածի հանգրվանել է Հիտլերը։ Փաստաթուղթը տպագրված է 1962 թվականի հուլիսի 2-ին, իսկ ներքևում գրվածը, որ նկարում Ադոլֆ Հիտլերն է 1954 թվականին Կոլումբիա։ 2017 թվականին 128-ամյա մի ծերմարտում անունը փաստաթղթերում Հերման Հանտերբերգեր պնդում էր, որ նա Ադոլֆ Հիտլերն է։ Նա ասում էր, որ 1945 թվականին եկել է Արգենտինա հրեաներից թաքնվելու նպատակով, սակայն նրա կինը պնդում էր, որ նա Ադոլֆ Հիտլերը լինել չի կարող, քանի որ նա ունի խնդիրների շողության հետ կապված և հաճախ նույնիսկ չի հիշում իր անունը։ Բայց նրա նկարների նայելով շատ պատմաբաններ և հետազոտողներ ասում են, որ շատ նման է Ադոլֆ Հիտլերին, նշեմ նաև, որ այսօր Հիտլերը կլիներ նույնպես 129 տարեկան։ Thank you.
Շատ վարկածներ, նույնիսկ լեգենդեր են պատտվում Հիտլերի շուրջ։ Ասում են, որ նա գաղտնի բազաներ ունեցել Անտարկտիդայում, Չինաստանում, Չիլիում եւ Այլասկայում։ Ադոլֆ Հիտլերի մասին շատ գրքեր կան գրված տարբեր հեղինակների կողմից։ Լինելով հրեայի որդի, հրեաներին կոտորեց։ Լեգենդ կա նույնիսկ, որ նա հրեա ժողովրդի միջից ընտրում էր ամենախելացիներին, տեղափոխում էր Բրազիլիա եւ նրանց վրա կատարում էր բժշկական փորձարկումներ։ Այսպիսով Հիտլերի շուրջ պատտվող վարկածները շատ են, կեսը հորինված են, մնացածը ճիշտ, բայց հարկ է նշել, որ նրա մահը դարձավ բոլորիս համար առեղծված։ Քեթրինը այս թեմայի շուրջ գտել է շատ հետաքրքիր փաստ։ Ոչ բոլորս ենք լսել Ջոզեֆ Մենգելեի մասին։ Ջոզեֆ Մենգելեն եղել է նացիստական Գերմանիայի գլխավոր բժիշկը։ Ադոլֆ Հիտլերը նրան հրամայել էր, որպեսզի բրազիլական փոքրիկ Կանտիդո Գոտո քաղաքում կատարի փորձարկումներ հղի կանանց վրա, որպեսզի ծնվեն երկվորակներ։ 3 տարի կատարած փորձերից հետո Մենգելեի մոտ ստացվում է. այդ քաղաքում ծնվել են միայն երկվորակներ։ Ըստ վարկածի Հիտլերը ցանկանում էր հետագայում այդ փորձարկումները կատարել հրեա կանանց վրա, որպեսզի իր ազգը եւ բանակը շատանա։ Բրազիլիայում կատարած փորձարկումների արդյունքում տուժվել է 1000-ից ավելի կին։ Մենգելեի մասին շատ վարկածներ կան, թե նա կարողացել է կլոնավորել մարդկանց, բայց դա ուղղակի վարկած է։ Ժոզեֆ Մենգելեն Բեռլինի գրավումից հետո անհետացավ, թե ուր դա մնաց անհայտ։ Հիմա լսենք հանելուկը, տեսնենք թե ինչքանով ճիշտ կպատասխանեք։ Համաշխարհային պատերազմի ժամանակ մի ռուս զինվոր զենքը պահում է Ադոլֆ Հիտլերի վրա, բայց որոշում է չսպանել նրան, խնայել նրա կյանքը։ Դա լինում է իրական Ադոլֆ Հիտլերը, եւ դա պատերազմի ամենաթեժ ժամանակներն էին։ Ինչու է զինվորը գնում այդ քայլին։ Եթե արդեն գիտեք պատասխանը, այն ուղարկեք դետեկտիվ Ֆրեդ Ֆեյսբուքյան էջին 48 ժամվա ընթացքում։ Ուրբաթ օրը երեկոյան Երևան ծրագրում կհայտարարվի հաղթողի անունը։ Այսքանով վերջ, հարգելի հեռուստատի տող, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ War ich alle diese Bilder im Kopf, ich weiß noch, als wir das erste Mal gechillt haben im Loch. Ich bewahr mir diese Bilder im Kopf.